Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության եւ Միացյալ Նահանգների Արդարադատության Թմրամիջոցների դեմ պայքարի գործակալության փոխգործակցության շրջանակում օպերատիվ տվյալներ են ստացվել այն մասին, որ Բրազիլիայի Դաշտային Հանրապետությունից օթային ճանապարհով Հայաստանի Հանրապետությունը ներմուծվելու առանձնապես խոշոր չափի կոկային տեսակի թմրամիջոց։ Պետ մաքսանենգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները վերլուծական աշխատանքների արդյունքում պարզել են թմրամիջոց տեղափոխող անձի հնարավոր ինքնությունը։ Մաքսեն հսկողությանը ենթարկվել Սան Պաուլո Դոհա Երևան չվերթով զվարթնոց օթանավակայան ժամանած Հարավաֆրիկյան Հանրապետության քաղաքացի ԺՄ-ն։ Վերջինս ենթարկվել է ռենտգեն սկանավորման, արդյունքում անձի որովայնի շրջանում նկատվել են օտար մարմիններ։ Նշված օտար մարմինները քաղաքացու մարմնից հեռացնելու նպատակով վերջինս զվարթնոց օթանավակայանից տեղափոխվել է Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոն։ Նրա մարմնից դուրս է բերվել կոկային տեսակի թմրամիջոցին նմանվող սպիտակ փոշենման զանգվածների պարունակությամբ 117 հատ գլանաձև փաթեթավորված պարկ։ Դրանց ընդհանուր քաշը կազմել է 1620 գրամ։ Նշված պատիճների զանգվածները ստուգվել են համապատասխան սարքով և պարզվել է, որ հայտնաբերված զանգվածները իրենցից ներկայացնում են կոկային տեսակի թմրամիջոց։ Հայտնաբերված առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցների զանգվածների շուկայական արժեքը գերազանցում է 550,000 ԱՄՆ դոլարը։ Թմրամիջոցի մաքսանենգություն կատարելու անմիջական ծակած հիմնավոր կասկածով Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոնից ԶՄ-ն ձերբակալվել և տեղափոխվել է ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի վարչություն։ Հայաստանի Հանրապետության տարածքում հիշալ թմրամիջոցները ստացող հնարավոր անձանց շրջանակը պարզելու նպատակով որոշում է կայացվել իրականացնել օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում և վերահսկելի մատակարարում և գնում օպերատիվ հետախուզական միջոցառումները։ Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցների կողմից ձեռնարկված անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Երևանի Իսակովի պողոտայի հասցեներից մեկում գործող հյուրանոցից թմրամիջոցի մաքսանեգություն կատարելու անմիջական ծակած հիմնավոր կասկածով ձերբակալվել և Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Իրանի Իսլամական Հանրապետության երկու քաղաքացի։ Վերջիններս ներկայացվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ քրեականորեն գրքի 393-րդ և 399-րդ հոդվածների հատկանիշներով հարուցված քրեական վարույթի շրջանակում բոլոր քաղաքացիները ձերբակալվել են։ Քրեական վարույթի շրջանակում վարույթն իրականացնող մարմնի կողմից միջնորդությունները ներկայացվել դատարան, ձերբակալված անձանց նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու նպատակով։ Դատանի որոշումների համաձայն հիշալ 3 քաղաքացիներն էլ կալանավորվել են։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։